Ալեք, ուզում եմ խմեմ տղեկ ջան, ծանոթության կենացը, ոնց որ երկուսն էլ իմ ընկերներն էիք աղբյուր ջան, բայց իրար չէիք ճանաչում, ես էլ ոնց որ առի թավորվա, ուզես էսօր իրար հետ ծանոթացրի աղբյուր ջան, տա աստված, դուք էլ իրար հետ այնքան մոտենաք, որ դառնեցի հարազատ ընկերներ դառնաք աղբյուր ջան, նորից եմ հիշացնում, Գևորգ աղբյուր, սլո, ցավը տա, ուրախ եմ աղբյուր, ահ Սլո, չես պատմում է աղբյուր ջան, ոնց հանգստացար, ինչ արիր, Սոչի, չէ գնացես համար։ Այ աղբյուր ջան, արա, ծովը ապեր, արա, այս սաունա մաունա, որ կա ծիտիկներով, միտիկներով գալիս ենք, ապեր ծովը, քյասար մի 50-ած սաունա միացնես իրար, կայֆի առումով էլի աղբյուր ջան, դրան էլի չի հասնի։ Ապեր դե արևը, ջուրը, ավազը, օդը, զուգարանները, դե էլ չեմ ասում, բայց ես մեկը պատի ասեմ ապեր։ Այնես ծիտիկներ կամ, որ դրանց պատի գրանց ես կարմիր գիրկ աղբյուր ջան, ու հա պահպանես աղբյուր ջան։ Ապետ էլ չի երկարացնեմ, ես էլ իմ կարմիր գիրկնա, ստեն ծիտիկներն եմ, որոնց ես անձամբ հասցրել եմ 20-րդ մեջ ապեր գրանց եմ։ Նայք պատմեմ, հենց առաջ էջի վրա, ես պայստկի ապեր իմ առաջին սերնա, անունը Կայծայա։ Անենց կայծակնային արագություններ էր զարգացնում, ապեր հետևից չէի հասցնում։ Երեք օր, չորս օր հետը կայֆովա տեղա, հետո գնաց են վերևի արգի վրացիների հետ էր ֆրֆրում։ Այդ մյուս էջի վրա, ապեր, դենում ես է սևուկին, ապեր են վիագրայի սևուկը գա, ապեր դրա քուրն էր։ 5 օր ապեր դրա հետ ջագի, ջուգի, բուգի, մուգի, ջունգի, բանգի, ապեր, բացը տենց էլ ապեր քրոջ համարը չտվեց, խրգի են վրացիքի մոտ, որ տանջեն ապեր։ Հիմա այդ մեջը թերթմեք, ահա, ես իրեք ոսկե ձգնիկին դերը մեկ ապեր, գյաժը ապեր, գյաժն ու գյաժը, քյասա ձեր աղբերը վերջի մի շաբաթով իր ցանկություն ասել աղբեր կատարել եմ։ Ապեր դե դուք նայեք, ես գնամ միա ցայվինգ անեմ գավ։ Գնա, գնա աղբեր, մենք էլ մի քիչ կզբաղենք, արա դե Սոչին ուրիշ ա չէ աղբեր։ Ահա այս տարի ես էլ պետք ա կնոջս հետ գնայի, ըստ գործեր մործեր կար, ստիպված կնոջս մենակ եմ ուղարկել։ Արա դե Սլոյն նա ինչ աղջիկ երկի հետ ա նկարվե։ Արա Սլոն գիտես չէ ինչ դեմ կա գև, սրա կողքը որ դաժը մի հատ էկ մոծակ էլ անցնի, նախտ կապողը բերելու այ համարն էլ աղբեր ջան։ Այ արա Սլոյ, աղբեր եսի կնիկը չի։ Հա բա հիա որ ես Սլոյ ու ես գյադու է ծողում նկարվ աղբեր։ Հիսի բա մի հատ ճշտենք աղբեր ջան։ Սլո, լարի լաղբեր։ Հա, ոնց ա։ Բա, ես աղջկա մասին ինչ կասես։ Բա դենա որը։ Եսի, էլի տենց։ Արա չէ, արա, եսի պրելիշնի աղջիկ էր, ամուսնու հետ եկավ, ամուսնու հետ գնաց։ Սիմոն, այսօր երեկոյան ինչ պլաններ ունես? Ասում քեզ, այսօր մա երեկոյան արդեն պլանավորածա ու ինքը ֆուտբոլային ա, այսօր Յունիկը պախտակորի հետ ա խաղալու, գնում ենք, դա չէ՞։ Սիմոն ջան, հազարից մեկ եմ ինձ կարգի բերում էլի, մասկայում դրեպի գուձի եմ արել, այսօր երեկոյան գնանք ռեստորան էլի, մի քիչ մարդկանց գնայինք, մեզ ցույց կտանք։ Լսի դու պատկերացնում ես ու այդ այ առաջնությունը ինչա իրանից ներկայացնում։ Ես քեզ ասում եմ Յունիկը պարտակորի հետ է խաղալու։ Մի ամիսա սпасել եմ այդ կարին, ով գնում է հետո մա մյուս փուլ։ Դրոշը սուրա։ Չես ուզում գնանք ռեստորան, գոնե գնանք Ստյոպեստում։ 5 անգամ հրավիրել են մարդիկ, արդեն ամոթ է։ Մամանը երեխեքին կնայի, ընդեր ֆուտբոլը կնայես։ Արա կարող ես մերս գոլը դիտել եւ զրոխ տենա։ Բոլը գորանու գյունի գուտուր պաստակուրի գուտուր, գնացի։ Լսի Սիմոն տղա, իմ մոտ ես տպավորությունը, որ դու ետքո պյունիկ է ինձանից շատ ես սիրում։ Գիտես, ինձ թվում է ես պաստակուրին էլ եմ քեզանից շատ սիրում։
Բայց լավ անցավ, չէ՞ ծնունդը։ Քեն ժառնոց այ ցավը տարեմ։ Մարիշը տեսա՞ր դες ոնց էր նայում։ Արա։ Գիտես չէ գժվում է իմ համար։ Լսի արդեն ու շարի մի քիչ արագ-արագ գնանք։ Հալա ինչ ես մտածում, սենց գերեզմանոցը քյասը կճղեն կանցնենք էլի։ Ոնց գերեզմանոց։ Ես գերեզմանոցով գալացողը չեմ։ Հալա ինչ ես վախենում այ ցավը տանեմ։ Կարո՞ դիակները հերնեն քեզ ուտեն։ Ասում սենց քյասը կմտնենք կճղեն կանցնենք էլի։ Ասում եմ ես գերեզմանոցով գալացողը չեմ։ Դե իսկ կա ինչ չես գալի մի արի գնա քո երկար ճանապարով։ Ես իմ կարճով հանգիստ տուն կհասնեմ։ Պապիջան, այ ուստա ջան, ես ի՞նչ ես անում ստե գիշերվա քեսին։ Ձենը գցել է սա գերեզմանոցով մարգարեին ինֆարկտ ստանա։ Արա ինձ ինչ ասես մտքումը ցանցավել, հոգիներն են ելել, դիակտերն են ելել, ես գործը չես կարում ցերեկ անես։ Սա ցերեկը թողածեք գիշերն ես անում։ Այ բալաջան, ի՞նչ անեմ։ Ախմախ թորները սանունը սխալ են գրել։ Սիրեք տարի է չի եկել, հիմա որոշել է, որ ներկայանա։ Չես եկել։ Լավ եմ որ եկել եմ, եկել եմ տղուստ են ամայքեզ։ Դու տղաչուն ես։ Ոպե այքեզ իմ բան։ Կեզ ասում եմ տղաչուն ես։ Ով ասել շուն։ Ատեր շուն ես։ Երեխեն ծնված օրվանից հեր չի տեսել, հիմա որպեսի չես եկել։ Արա, քյասա, մնչև ես իմ տղուճը դեմ, ես ես տնից հետացող էլ չեմ։ Համեն երեխեն չի ուզում քեզ տեսնի։ Ինչ գիտես, թող ինքը գա իր ապերով ասի։ Այ հենա եկավ, իրանից էլ հարցի։ Բարձուս։ Բարև կյանքիդ մեռնեմ։ Արսեն ջան, ծանոթացի, քո պապանը։ Բարև պապա։ Ես կարող եմ սերխուս մոտ իմ մասին վարդան խոսացել, երեխես ինձ մի թավրա բարևում։ Ոչինչ, ես այս 13 տարվա բացը կլրացնեմ։ Գնա, գնա լրացրու։ Ոնց ա դասերը, բարես։ Ոչինչ էլի։ Բա որ դպրոցն ես, հաճախում որ։ Էն։ Բա գիտես, պապա դելա ես դպրոցը ավարտե, ուղիղ 20 տարի առաջ։ Գիտեմ, տնարին ինձ ասել։ Ինչ ասե։ Ասել ա տղա ջան, քո նման դեպիլ ես դպրոցը 20 տարի ա չի տեսել։ Thank you.
Բարի գալուստ. Մերսի. Լավ էր ծովում. Շատ. Մեջքիդ գրել էիր վաճառվում է պլաժով մաներ գալիս. Հա, գրել է 76 թիվ լավ պահպանված վիճակում. Բայց որ մեջքիդ գրել տրվում է վարձով, արտասամանցիկ էլ կօգտվեին քեզնից. Շատ սրամիտ ես դարը, գիտես, աչքիս են գծագրել այդ մատիտներ սերուց խելքդել ես, հա սրել։ Հիմար։ Բան չէ, սկան մնացիր։ Բա գայ քաղաքին չանեի, սախ կլիենտուրաս գնացել էր ծով, որտեղ կլիենտուրաս ընդեղել ես, իրանք հետ եկան, ես էլ իրանց հետ։ Ինչի խանդում ես։ Ով ես։ Դու ինչ ես, որ ես քեզ խանդեմ։ Սախ թղթերը պատրաստ է, երկու օրից օրինական բաժանվում ենք, դրանից հետո ում հետ ուզում ես մանալի, ինչքան կլիենտուրա ուզում ես ունեցի, ոչ կներվայնանամ, ոչ էլ խայտառակ կլինի։ Լավա, լավա, բաժանվի տենամ էտ աշխատավարձովը դկանի որից սովից կմերնես։ Եթե գաղնիկ չի, ես տաստորվան թացքում, մարմնիտ արկու վաճարքով, ինչքան փող ես աշխատել։ Գաղնիկ չի, $1,000. $1,000? Հալալա, օրինակ ես, որպես կլիենտ, քո համար մի դոլարից ավել չեի տա։ Իսկ ես մի դոլարից ավել չէլ վեկալում։ Սրգնամ ժեք ասեմ գան մի բանան են, բա ես դու։ Արա ճան, աղպեր ճան, ալալա, ապսուր ժամանակ չունեմ, թե չէ ես եք ընգան աղպերը, բա ես լիժիք ենչ ես ետը տանում։ Ասմբո, գործան է, գալի, լավ խմաց է ասի, աչի վրա մի տեղ կանգնեմ, մի շքնեմ, աշխատողները ինձ ես վիճակում չտենան, էլի, ապեր, ասմբո, խաչս չկա, ասմբո, խաչս չկա, արա, արա, Ալա աշկիս ես կողքի գյուղի գեղացիք են գողց է, Սմբո լսի իչ ես անում, տղեքին հավքում ես, մտնում ես ես գյուղ, սաղի թապ ես տալին իչև խաչը շգտնես, իչև շգտնես գործերը չգտես, հեղով արա, Ալա խաչը սարա, Ալա խաչը սարա, Շեֆ ջան, սաղ գյուղը թափ ենք տվել, ոսկի ցեփ խաչով մենակ սրա վզին գտանք, տես քոնն է թե չէ։ Ես
սեպը քեզ լուր դու ծորային բոմժը։ Մենք ձան ժան դեմքս մի տպի սախ կպատմեմ էլ է։ Դե պատմի։ Ձան ժան իմ համար ֆրֆրում էի, մեկ էլ տրամանդ է մի հատ մեկենա կանգնած, մեջտ էլ մեկը քնածա, վզին էլ սենց հաստ խաչու ցեպ էլ է։ Մոտիկ արձամ երկու անգամ բրդեցի, տերամ խորնա քնած, ես խաշտու ցեպը մի անգամից վրից հանեցի, ես էլ բոմժ տղա եմ էլի ձան ժան, հազար տարի կնգայր ես չեմ տեսել, ես մարդ վրից էլ ես դուխու պրիմատնի հոտեր գալի, ճիշտ ասած չդիմացա էլի, համացրեցի, աչքերս փակեցի, պատկերացրի, որ դեպս Սաբրինանա ու տեղով հարցրը լուծեցի, հետո շուտ փախա տեղից։ Լավ խաչապ էր, բայց իմը չի։ Ես զսացրեցին էլի ամբոս կյանքում աս վուտբոլ, վուտբոլ, լավ հիշում ես որ ժամինիշ վուտբոլ կա, բասկի չես էլ հիշում մենք որ որն ենք ամուստացի։ Ով ասես չեմ հիշում։ Ես ասեցի։ Շատ լավ էլ հիշում է։ Դասա որ որն ենք ամուստացի։ Ես ենք ասեմ։ Ասա։ Այդ օրը Ֆերգեյսբորնի SSR Իսբորնում 2-1 կրեց։ Այդքան կոտկոտալ ու տեղը վեր կացեն սվիտրս կարի։ Ես սվիտր կարող չեմ, թորները տեսակի կարգը կարեն։ Ինչ իմացար գալու է։ Ոնց ինչ իմացար, հեսար թոշակ ենք ստացել, ոնց կարող ապատայի չգա։ Հա, ուրեմ գալու է։ Հելա, հետա։ Իդու։ Բոգուզան, բոգուզան, հինց նոր, հին կոտի կարող մոտեպուզը, տատ հակվեմը, շորվա, տատ հակվեմը, բոգուզան։ Հես հազիշը։ Հա, հա, ավա, ավա։ Հա, թորնիքները եկան։ Հեմա սպասի է։ Եա, այդ սվիտրը սուր ես տանում։ Ես ացավա տանում։ Bizo svitana, lirik nor svitana. Ano svitana, svitana, ano svitana. Vaki, a este mi kic čehvaca. Ano takala, takala. Svita srope karelu gorca. Hasta ta srope on gorca? Ha, balaja. Boku dan, te es čem stopum. Tu te sin če sam jes ta srope iske gam, ha? Ano svitana, ano svitana. Այնի ուստա։ Ուր դես էթը որ ուստա ճան։ Դղա ճան, ասեմ,
Ես միասնայով դուրս եմ գալի, եթե մեն փարակյալով կազինոներով մտնում եմ Պրոսպեկտ ու թեքվում եմ գումի բազար։ Շատ լավ է կակրաս, ես էլ եթե եմ ես ձամենուկներս ուզում եմ բազարում տանեմ ծախել տամ, կլի կցենք տաշկետ ցավը տանեմ, միջև քաղաք հասցնես։ Շատ բարի գործ ես անեմ, ցավը տանեմ, բայց ոնց որ ասած դրա համար մի քիչ ինձի փող պետք է տաս, ոնց որ էսի տաշկան ապրակաշկա է, էլի։ Լավ էլի ուստա ջան, հենա եթե ես էլի լավությունները կցենք տանենք, հասցնենք քաղաք, ի՞նչ կլի։ Ախր ցավը տանեմ, ես հո հենց անեն չեմ ասում, էսի գիծ է, էս գիծն էլ տեր ունի, մինիմիմ ինձի խոսքի մի 1000 դրամ փող պետք է տաս։ Ախր ուստա ջան, ուր դու ստամ քեզ փող, եթե մոտս մի կաղբեկ չկա, կլի գոնե ձմերուկ տամ փողի տեղը, ցավը տանեմ։ Լավ, կտանեմ։ Մերսի Հոպար ջան։ Անին, քանի մեշոկա։ 5 մեշոկա։ Համաց արալ նումա։ Ինչ անելու։ Հետո կասեմ, մեշոկներդ բեր։ Դուր օգնեմ ապվեր։ Գնացեք ախպեր ջան։ Գնացեք ուստա ջան։ Բույան, ծաղիկ, ծիծեռնակ, գնացեք։ Հա, հա։ Ուստա ջան։ Հա։ Բայց ձեր տանը ինչա որ։ Բույան։ Տանը ինչ է 200 տվեցիր։ Ծաղիկ, ծիծեռնակ։ Էս բույանը քյորա, բայց շատ աֆերիստի է։ Եսի որ ջոգեց մենակով 5 մեշոկ գրուս պտի տանի, առահատ է տեղից կշարժվի։ Ույան ծաղիկ, շատ լավա, ծիծեռնակ գլուխը սպավ։ Հանա, հանա։ Բայ մացար ապել, մեր կուչի բարութիկը գործեն թումբավ։ Արա ախպեր, ես տենց է գիտեի, կյասար հետի հողի մար ինչ ասես կանի։ Բաս տե ինչ ես անում ապեր։ Հենչ ախպեր, ես կնգաս եմ բերեպ, ուրախը ապերացիա են անում։ Հո լուրջ բան չի ընգեր։ Չէ ախպեր, ինչ լուրջ բան, մեր տապահովագրական ընկերություն կա, բժշկական, դրա հետ կոնտրակտ ունենք, շաբաթը մեկ ես կնգաս բերում եմ, ստեղ ապերացիանել եմ տալիս, հարիվ տնը փողը փոխանցում են, ես վիրաբույժների հետ կիսվում ենք, սիրուն ձևերով կծում ենք, էլի սրանց։ Ես ամուսնացել ես ձեն էլ չես անում ապը։ Ախպեր, ես ասի կնիկ ես ա։ Հա։ Չէ, այդ Սավետանը մեզ ինձ ինչ կնիկ, պրոստը հետնեմ ենքան, որ հերը հարուստա, կծում ենք որ էլի։ Արա քո իմ արևեն ինչ ա եղել։ Ինչ դեպքա։ Ավտովթար։ Վարտասամացի, հա։ Այո։ Ներքին արնահոսությունը մոտը, շուտ պետք է արյան փոխներարկում կատարել։ Արյան խումբը ճշտել եք։ Ոչ, ենք ասրել։ Ախ, ես արտասամացիների մոտ միտեղ պետք է գրած լինի։ Ուս հիմա ես որտեղից եմ։ Գաղկալին էստեղ լինի, որ շուտ գտնեմ։ Հա։ Չորթի բացասական ունենք։ Ոչ, վերջացել է։ Այն վերջի շիշն է չի մնացել։ Գործրինք հիվանդին։ Չորթի բացասականը այդ քոնը չի ապը։ Այմ նախբեր։ Բժիշ։ Իմ ընկերոջ մոտ չորթի բացասականը ապը։ Ես ես խնդրում եմ, հենց հիմա բուժքերոջ հետ, անցեք կողքի սենյակ, ձեր արյունը անհրաժեշտ է, խնդրում եմ, օգնեք մեզ։ Չէ, սամանձեն չէ։ Բայց ինքը հարուստ արտասամանցի է երևում, ինքը ձեզ հաստատ մի 1000 դոլար հաստատ կտա դրա համար։ Ասի համաձայն չէ։ Ախր հասկացեք, դուք իր կյանքն եք փրկում, եթե նա փրկվի, ինքը ձեզ 3000 էլ կտա։ Համաձայն չեմ։ Ախր ինքը արտասամանցի է, ինքը ունի բժշկական ապահովագրություն, 5 է պետք, 5000 էլ կտա։ Համաձայն չեմ ոբշեմ։ Ես հասկացա, ես հասկացա, ձեզ 10000 է պետք։ Պրոբլեմ չունեք, հաշվեք, այդ 10000-ը արդեն տվել է,
10,000-ը իր կյանքի համար հաստատ կտա։ Ախպերս, ոչ վերջնական քեզ ասում եմ, չէ։ Բայց քի չէ որ ընկեր։ Ախպերս, իմ արունից որ մի կաթիլ սրա օրգանիզմ գնաց, էսի որ զարթնեց, իմացի մեսի հաստատ կցելու եմ։ Забыл бы твое лицо. Я люблю тебя, вот и все. А когда я тебя привел, под ногами качнулся пол. Ты твердила еще, еще. Ինչ վիճակ ենք հասել, որի մեջ խմած գալիս ես, ինձ վրա ուշադրություն չես դարձնում։ Էմեր նոր հարևանները կան, 7 տարի արդեն ամուսնացած են, բայց ամուսինը կնոջը միջի հիմա ծաղիկներ է նվիրում, նվերներ է անում, լավ-լավ բաներ է ասում։ Օրինակ դու ինչ տես բաներ չես անում։ Արա, ես կետ աղջկան նորմալ չեմ ճանաչում, ո՞նց տես բան անեմ։ Ցինիկ ես էլի, ես որ մեռնեմ երևի չես էլ լացի։ Գլացեմ, խի չեմ լացի, դու հո գիտես որ ամեն մանելուքից աչքերս լցվում։ Արա լավ է, օգնա, ռեժիմ էլ է։ Ասա, լսում եմ։ Ասա, ես քնում եմ, երբ որ խմելուս վաղտը գա, կարթնացնես։ Ես ինչ իմանամ, քո խմելու ժամանակը երբ է։ Լսում ես ինչ եմ ասում, ասում եմ քո խմելու վաղտը երբ է, քեզ երբ արթնացնեմ։ Երբ էլ արթնացնես, վաղտն է։ Ջան, մի հատ կոլա, երկու հատ համբուրգեր։ Տղա ջան, դու գժվել ես։ Սա գրադարան է։ Կներեք, Մորկուր ջան, մի հատ կոլա, երկու հատ համբուրգեր։ Տղա ջան, քեզ հազար անգամ ասեցին, այստեղ գրադարան է, այստեղ գիրք են կարդում, գիրք ուզում ես? Հա, ուզում եմ։ Ինչ գիրք ես ուզում, վերնագիր ասա։ Տղա արդիկ կանանց տիրակալները։ Հեքիաթները կողքի բաժնում են։ Նավ են, նավ են։ Բա դու ոնց ես։ Դե ես էլ ստեղ 25 օրա գնում գալիս եմ։
Ում մոտ? Բերդի պետի մոտ. Խի? Դե գոնե սրոկըտ մի տարով իջացնեմ։ Բա ինքը ինչ ասում։ Դե ինքը իբրի լիճնի գիշերային առաջարկություններ անում։ Օրինակ։ Ասում ա գիշեր է գալու, թեժ է լինելու։ Հա։ Բա դու։ Դե ես ինչ։ Վերկա, Վերկա Ստղաջան, ազատվելու ժամանակը եկել է։ Հասրեցի, աչիկ ջան, 16 տարեկանդ լրացել ա։ Հա։ Հաստատ։ Հա։ Դի լավ ա։ Բաց հեղիտ մեջ մուսկուլավոր հաստավիս, դրբով հորող վերա քերիա ունես։ Չէ։ Դի շատ լավ ա։ Բա քուլ աղբեր ունես։ Ունեմ, աղբեր։ Դի լավ չի։ Ինչ անում, ինչ ասա։ Սովորում եմ։ Որդե։ Կոնսերվատորիայում։ Դի լավ ա։ Որ բարժում ա սովորում։ Դահոլի։ Դահոլի։ Դի լավ չի։ Բա անունը ինչ ա։ Վիտալիկ։ Ահա։ Դի լավ ա։ Տեսացավը տանեմ, մի կտոր հասցնենք մոտիկից ու գնանք իրար հետ առանձին միտեղ լյակզվենք։ Չելավ եք մենյու, ինձ մոտ։ Սա ձեզ։ Մի ռոպե մի գնացեք, հա։ Ուրեմն սառը խորտիկներից բերում եք ամառային տեսականի անպայման, ձկան տեսականի ու սև ձկնկիթ։ 50 գրամ ավել պետք չի, այդքանը հերիքա։ Հա, ուրեմն տաք խորտիկներից բերում եք ժուլիեն։ Մի բաժինը երևի հերիքա։ Աղցաններից ո՞րն է լավը։ Մոնտեկրիստո։ Ա, ուրեմն Մոնտեկրիստո ու հավի թելիկներ, դա անպայման չմոռանաք։ Ուրեմն խորովածներից բերում եք խոզի միս, գարան միս, հավը, մի հատ էլ հավ։ Ինձ թվում է այդքանը բավական է։ Հա, գարի լցոնած բութ, անպայման չմոռանաք։ Ձկնեղենից մի հատ թարապ, մի հատ լոքո, մի հատ էլ իշխան։ Այդ ամեն ինչը ցեց խորոված, հա։ Ամեն ինչը խմելի։ Ուրեմն մի հատ վիսկի, մարտինի ու կոնյակ ձեր հայացողությամբ։ Հա, ու վերջում անպայման մաստակ։ Դե բերեք։ Բերեմ։ Բեր ապեր։ Աչիկ ջան, դու տանն էլ ես սկանուտում։ Չէ, տանը չէ։ Բա ինչի տանը չես տեղ հա։ Որովհետև տանը ոչ մեկ հետս լյակզվելու մտադրություն չունի։ Հագոպիկ ջան, աշկիս որդերով այսօր ստեղից ձուկ չի բռնվի։ Հագոպիկ ջան, մաման հետներս բուտերբրոդ էր դրել։ Այդ հացը հանի փշրենք ջրի մեջ, ձկները հավաքվեն, մի երկու բան գոնե բռնենք։ Պապ, բուտերբրոդներն արդեն կերել են։ Կերել ես։ Բալա, մաման հետներս խաշած կարտոշկա էր դրել։ Այդ կարտոշկեն հանի, մանացնենք,
ծապնենք ջրի մեջ, ցգները հավաքվեն, մի երկու հատ ձուկ բռնենք գոնե։ Պապ, կարտոշկեն էլ եմ կերել։ Կարտոշկեն էլ ես կերել։ Ախր ես որդերով էսօր չի բռնում։ Հալա, մոռացել էի, մաման հետներս խաշած ձուել է, չէ՞ դրե։ Այդ ձուկ էլ կլպի, հշրենք ջրի մեջ, ցգները կհավաքվեն, հաստատ մի երկու բան կբռնենք։ Պապ, այդ ձուն էլ չկա։ Հա ուրա։ Կերել եմ։ Հալա, սաղ կերել ես։ Հա, պապ։ Հալա, դե վեգալ ես, որդերն էլ կեր, էդ հանք տուն։ Սուպերմենն է եկել։ Ներս արի, Սուպերմեն ջան։ Ներս արի։ Արի, Սուպերմեն ջան, արի։ Նստի, Սուպերմեն ջան։ Սուպերմենը սելի խմել, հա՞։ Ուաո։ Կարո՞ղ է ջուրիկ բերեմ Սուպերմենիս, մի քիչ թարմանա։ Բա կարո՞ղ է Սուպերմենը հացի կուտի։ Սուպերմենը հոգնած է։ Կարո՞ղ է Սուպերմենը գնա քնի։ Դե վերկա Սուպերմեն ջան, վերկաց։ Դե գնա Սուպերմեն ջան, մի քիչ քնի։ Սուպերմեն ջան, բա երբ զարթնացնեմ իմ Սուպերմենին։ Արա քնի։ Դու ինձի երբ ես ասես Սուպերմեն, որ մի ասում ես։ 10 տարի միասին ապրել ենք։ Դու ես կան վաղթ ինձի մի հատ քաղցր խոշ չես ասում։ Բախի եմի Սուպերմեն որ։ Որովհետև ամուսին ջան, մենակ Սուպերմենն է, տրուսիկը շնվարի վրից հագնում։ Մեծ դանակներից, որ խորը մտնի, դրանցից ունեք։ Չէ, ապեր։ Իսկ են վինչեսցերներից են երկար ստվոլով։ Չէ, ընգեր։ Իսկ պիստոլետ էլ չունեք։ Ապել ասինք չկա էլի։ Ես չեմ հասկանում, դուք գալուբոյների դեմ ինչ-որ բան ունեք։ Գալուբոյների դեմ։ Հա, ապել գալուբոյների դեմ սենց լավ դանակներ ունենք։ Սենց լավ ինչ ես դեմներ ունենք։ Լավ պիստոլետներ ունենք, ասենց լավ գալուբոյների դեմ։ Ես կարող ժապավ չեմ, ասենց պահանես բրոշ։ Պայմանավորվեցինք։ Բա ոնց, դնում ենք 5-ի վրա։ Կարմիր
մարդ պտի մի քիչ բախտ ունենա, էլի օսորով չի։ Երեկա զույգես բերեմ, ես երեկա տիկին մեր։ Սամո մեր կնանիքի ինչն է, նայ ախպեր։ Ադամիցը արևտուր են էլի անում։ Ախպեր ջան, հասկացա արևտուր են անում, տունը երեկա երեխական նայնան էլ ջղայնանում է, պտի տունը թա այդ կնիկը։ Ադե կգան էլի։ Կամնա թող այդ նարդին էլի, որի մոնակ այսօր մեր հետ ինչ աղեք գրվել։ Ռուսո ու՞ր եք։ Գոկորդելը սի պատմեմ ինչ տեղի ունեցավ։ Ես ու Լինոն որոշեցինք դուրս գանք խանութներով առևտուր անենք։ Շրջեցինք, ոչ մի բան չհավանեցինք։ Ասինք ինչ անենք, մոտներս մի քիչ փող կար, որոշեցինք գնալ կազինո, ասինք մի հատ կխաղանք ու դուրս կգանք։ Ու գիտես որ թվի վրա որոշեցինք դնեինք։ Սպասի, ես պատմեմ, սպասի, որոշեցինք սենց անենք։ Իմ բյուզգատերի համարը գումարեցինք Ռուզոյի բյուզգատերի համարին, իմը երկրորդ համարն է, իրանը երրորդ։ Գումարեցինք ստացվեց 5։ Դրեցինք 5-ի վրա։ Ու գիտեք ինչ եղավ։ 5-ը շահեց, $100 դրել են, $3600 շահեցինք, մարդը $1800 փող ենք տուն բերել։ Քան լուրջ եք ասում։ Բայ, գոքոր երդվում եմ, մամայի յար եմ։ Հորս սար եմ արա, ես ունեմ դուս գալտերների ռազմերին մերն եմ արա։ Գոքոր, հաշկիսըտ կազինոն մենք վաղը այցել ենք, աղջկեք, ասում եք էդ որ կազինոն է։ Խաղադրույք կատարել եք։ Կատարում ենք, բա ոնց չենք կատարում։ Լմի ռոպե։ Հիմա ոնց ենք անում։ Ոնց։ Ոնց որ մեր կանայք են արել, նույն ձևով են, մենք պետք է անենք։ Պրոստը կանի, որ մենք դյուզգալցեր չունենք, ուրիշ բան պետք է գումարենք իրար։ Ինչ։ Ասեմ ինչ։ Խոսքի դու կոկնգա հետ մի գիշերվա ընթացքում քանի անգամ ես սրվում։ Ես 5 անգամ։ Բա դու կոկնգա հետ մի գիշերվա մեջ քանի անգամ ես սրվում։ Յոթ, ախպեր։ Ուրեմն 5-ին պետք է գումարենք 7, անում է 12։ Այսինքն սաղփողը պետք է դնենք 12-ի վրա։ Գուր ջան, ստե $2000-ի չափ դրամա, սաղփողը դնում ենք 12-ի վրա։ Չեղավ, իսկ որ իրար չխապեինք, ճիշտ ասենք, հիմա կկրեինք։ Գոտ, կչեմ չէ հին, եմ հանք մարդ։ Լմի ռոպե էլի գար ջան, այդ գյուղացիկ քեզ ոնց բացատրին։ Ես ասեցի, որ առավոտ հենց լուսը բացվում է, այս բիդենի իջնում գնում եմ ինչև ձորի վերջը, ունդե ինչև մութ նստում է։ Հասա ամենամեծն է էսի։ Ոնց, արխիվից եմ ճշտել, 126 տարեկան, մի հոգի կա Գորիսում 125, մի հատև Արտինիսում 110 տարեկան, էսի ամենամեծն է, 126 տարեկան։ Դե լավ, շատ լավ է։ Դեք էլ սենց իշտենք կարող անդեմ իտե նստաց ենք արդեր։ Կարլ մի վարկյան, հլնա են չի։ Հա, ոնց որ, կամրա պատրաստա։ Հա, արի։ Բարև, պապի ջան։ Ասմեն, բարև, պապի։
Աղաջան, չես գարում, ասկասա որ եկել ես, բարով ես եկի, ասա ինչ ես ասում։ Պապի ջան, մենք հերոստատեսությունց ենք, ռեպորտաժ ենք նկարում Հայաստանի ամենատարեց մարդու մասին, տվյալներով դա դու ես, հիմա մենք ուզում ենք պապի ջան, որ դու մեզ պատմես, քո կյանքի ընթացքում քո հետ կատարված ամենահետարքիր պատմությունը։ Կարձենց դեպ, պատմեմ։ Հա պապի ջան, դու միատ պատմի, մենք լսենք, որ դու ներս եկավ, արդեն կնկարենք։ Ուրեմն մի օր այս ընկերոջս կնիկը անտարում կորել էր, ամբողջ գյուղի տղամարդկանցով հավաքվեցի, 5 յաշիկ արախ վերցրեցի ու գնացինք անտար մանգալու։ Իրեք օր, իրեք գիշեր մանեկանք, վերջը գտանք այդ ընկերոջս կնոջը, ուրախացանք, այդ 5 յաշիկ արախը խմեցինք, ամբողջ գյուղի տղամարդկանցով այդ ընկերոջս կնոջը միացեց, այն բանից արեցինք, ուրախ զվարթ եկան գյուղ, այդա հետարքին պատմությունը։ Պապի ջան, հետարքիր պատմությունը բան չունեմ ասելու, բայց մերը հեռուստատեսությունը, մենք եթեր ենք տալիս, 2-3 միլիոն մարդ ա մեզ նայում, երեխե, կնանիկ, ես քո պատմությունը չեն կարա եթեր տան, կարող ա մի ուրիշ հետարքիր պատմություն կա, որ քո կյանքում քո հետ կատարվելա։ Կա, կա, այդպես պատմություն էլ կա, ուրեմն մի օր ես մեր գյուղի կողը անտարում կորել էր, էլի ամբողջ գյուղի տղամարդկանցով հավաքվեցի, 5 յաշիկ արախ վերցրեցի ու գնացի կովի մանգալու։ Այնց իրեք օր, իրեք գիշեր էլի մանեկանք գտանք այդ կովի, ուրախացա, 5 յաշիկ արախ խմեցի, ամբողջ գյուղի տղամարդկանցով այդ կովին միատեն բանից արեցին, ուրախ զվարթ եկան գյուղ, էդար երկրորդ հետարքիր պատմություն։ Պապի, ես քո հետարքիր պատմությունը աչքիս եթերի բան չի, արի գիտես ինչ անենք, արի թեման լրիվ փոխենք, դու մեզ պատմի քո հետ կատարված ամենասարսափելի պատմությունը։ Կա մի հատ այդպես սարսափելի պատմություն, ուրեմն մի օր ես եկ կորել անտարում, ամբողջ ուրի տղամարդկանցով Բամբուլ, բոքոն, հա ինչ արի, կպցնի մախբեր, այս ներկերը կան, արնող եմ ճարը, առաջի հարգի մար իշկան ենք ստացել, հեմի տասատ, երկրորդ հարգի մար, Սանադը երկրորդ հարգի, աղբեր ջան, միասին ինչ անում, 30, խանութում 10,000-ով ադրած ես ներկերը, մեկին կպցել եմ 5,000-ով 30 ատն մեր մոտի ծառնումա, 5,000 անգամ 30 ինչ անում, ոչ մի կարևոր չի, ինչ որ անում ա, իրենք մասի բաժանում ենք ու հավասարապես ուտում ենք, հա ինչ կասեք, աղբեր վաղ առավոտ բոլ բրարաբակը հարցրին ներկերը ուր են, ի՞նչ ենք ասելու, այս հարցում մեզ կօգնի մեր սիրելի Կաշտանը, հա ի՞նչ ասեմ, ի՞նչ վաղ առավոտ շուտ որ բրարաբակը հարցրին ներկերը ուր ա, կասեն գիշերը Կաշտանը կերել ա, Կաշտանի դեմքն էլ կներկոտենք, որ նայի տենա դեմքը ներկոտա կհավատա, համաձայն եք, հա դես գնամ ներկերը ծախեմ, փողերը վեկալեմ, դուք էլ Կաշտանի բռնեք, դեմքը ներկոտեք, եկավ, ի՞նչ եք նստել արա, ես ձեզ չասի այսօր իրեք հագնել, պտի ներկած պրծացան լեկարա, Գրիգոր չեք անեմ արա, շրև ջան, ակր ոնց գործանույք, եթե ներկ չկա, ոնց չկա արա, իրեք որ առաջ 30 բերեցի արա,
Բան չունեմ ասելու, շեֆ ջան, բայց ես գիշեր ես մեր կաշտանը սաղ ներքը կերել եմ։ Հենա նայ։ Արդե շունը արդեն աստեղ սա, արդեն շանը պտի անենք, պապչստուց հրատ անենք։ Են կավել խփելու վաղտել կավել չիկների մոտից 50 պաշկա կավել էր կերե։ Կա պատմի։ Չգիտեմ, ես մեր բակում էլ, կողքի բակերում էլ, ընտրատարածքներում էլ էլի տարբեր մարդկանց հարցը փորձարեցի, աչքիս ես անգամ էլի մոգտին ոչ մեկ չի քավիարկել։ Դու որ օրվա ընտրությունների մասնակցողն ես, որ այսօր գնացել ես թաղապետի ընտրություններին ես մասնակցում։ Դու չգիտես, որ քո կյանքում ինչ ընտրություններ դու մասնակցես, երկու ձենից ավել չես կարա հավաքես։ Էներ քեզով այդ երկու ձենը ապավում, ես ու դու, էլ ոչ մեկ։ 5 տարի առաջ քի չկարածել ես շենքի լիազոր դառնաս։ Շենքի լիազոր, որ ընտրում են ընտրությունների ժամանակ, էլ երկու ձեն հավաքեցիր։ Ով այդ երկու ձենը տվեց, ես ու դու, էլ ոչ մեկ։ Իսկ մնացած հարևանները իրար ձենները տվեցին հարբեցող Սերոժին, մտածելով որ ավել լավ է իրար ձենը տան հարբեցողի, քան քոնոման մի հատ անաստեղ ու անհաջողակ մի հատ քեզ չխրատվար։ Անցած տարի էլ որոշեցիր ավական ընտրություններին մասնակցես։ Քանի ձեն հավաքեցիր, երկու։ Ովեր քեզ այդ ձեները տվել, ես ու դու։ Այս շրջանում էլ քեզ ոչ մեկ ձեն չէր տվել։ Այս տարին ուզում ես արդեն թաղապետ դառնաս, հա։ Դու հասկանում ես, որ երկու ձենով թաղապետ չես դառնա։ Երկու ձենով թաղապետ կարաս դառնաս մենակ Ադամի ու Եվայի ժամանակ, կլինեիր Եդեմի կենտրոնի թաղապետը։ Նա տարնյուս միացրու, արդեն ժամն է։ Հեսա արդյունքները կհայտարարեն։ Ինչտես ուզում նայենք, ոնց են մնացածը հազարներով ձեն հավաքում, իսկ դու երկու ձեն հավաքում։ Ավելի քնիկ ջան, թող նայենք։ Արի նայենք։ Բարև ձեզ, դուք դիտում եք լրատվական ծրագրի հատուկ թողարկումը, և մենք ամփոփում ենք երեք կայացած թաղապետի ընտրությունները։ Այս պահին ձայների հաշվարկը ավարտված է, և կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն հայտարարել է վերջնական արդյունքները, որը ներկայացնում ենք ձեզ։ Հիշեցնեմ, այս համայնքում կան 3 տեխնացու, և այսպես. Համլետ Սարգսյան հավաքել է 5162 ձեն։ Պարքև Ավետիսյան հավաքել է 4862 ձեն։ Իսկ ամենակից ձայները հավաքել է Վալոդիա Մուսայելյանը։ Գիտենք, երկու ձայն։ Նա հավաքել է 3 ձայն։ Օրո՞, ես դու սիրած ունես։ Չես գալիս։ Չէ, չեմ գալիս։ Ուզում ես քնես, գնա քնի։ Սա դու ես վերջի 8 ամսում բացի քնելուց ոչ մի ուրիշ բանով չեմ զբաղվում։ Իսկ ես քնելու տեղը հենա կինո գնայի։ Լավ է, հետաքրքիր կինոյա։ Չեմ մասնակցում, բայց գոնե կողքից նայում ուրախանում եմ։ Բայց ինչ ես իրա ջղայնանում։ Նես տպավորությունը ոնց որ մենակ ես եմ երեխա ուզում, դու երեխա չես ուզում։
դու էլ ես չէ՞ երեխա ուզում։ Դե որ ուզում ես ինամիս պետքա դիմանաս, չգիտեիր որ ինամիսը այդ ամեն ինչը տևում։ Հա, բայց բժիշկը ասաց որ 10% դեպքերում երեխան 7 ամս է կանացվում։ Ու ես իմ ռեգուլիրովկեն արդեն 7 ամսվա վրա եմ դրել, բայց հիմա 8-րդ ամիսն է, ու ես էլ չեմ դիմանում, ստես արդեն։ Դու գնա քնի, ես էլ նստելու եմ կինո նայեմ։ Ու սրանից հետո ինչ ուզելու եմ անելու եմ։ Ու բաբշե քո հետ էլ ոչ էլ խոսալու։ Արսեն, Արսեն ջան, ես 50 դոլարը վերցրում։ Ինչի համար։ Վերցրու, հեսա կասեմ։ Ասա։ Ես 50 դոլարը գնատուր են մեր դեմի հարևան Անժելին, ինքը քեզ կբավարարի։ Այ քնիկ ցնդար, լա ցնդել ես, քելքդի չնաստե, այդ Անժելը ամուսնացա ծաղիկա, հետո ինչ անենք որ մարդը խոհանում է։ Ես գնամ այդպես բան իրան ասեմ, չրպելու է այդ հերիք չի, սաշենքով խայտառակ կլինի։ Արսեն, մի անհանգստացի, այդ 50 դոլարը տարտուրյան ու ամուսնը նորմալ կլինի։ Բայց ես ուզում եմ որ դու իմանաս, որ ինձ շատ դժվար է այդ քայլին գնալը։ Եվ ես այդ քայլին գնում եմ միայն այն պատճառով, որ ես քեզ շատ եմ սիրում, շատ իմ կյանքից էլ շատ։ Բայց սա պետք է լինի առաջին ու վերջին անգամ, հիշի դա։ Դե գնա։ Ախր, ինձ բաներս ասում, ուղղիս մեջ չի տեղավորվում։ Ախր, սենց լավ բան, սկի ախպեր նախպորը չէր առաջարկի։ Ցավը տանեմ, ես միշտ գիտեմ, որ դու իմ ախպերն ես, որ դու ինձ կհասկանաս։ Մերսի քնիկ ջան, Անժելա, դեմինա, կեժամից տեղ։ Ոսի ծավը տանել, աղթել աս։ Ինչ է պատահել։ 50 դոլարով չհամաձայնվեց, 100 ա ուզում։ Լետ լկտին նայ, անցած տարի երբ որ ինքը ըղի էր, ես իր ամուսնուն 50 դոլարով օտիտով սպասարկեցի։ Շեֆը ձեր հետ խոսա։ Բարե ձեզ, ոնց եք, կարակ չպատասխանեք հավայի հարցնել եմ, տեղը բերեցիք մենք ուենք։ Ես ձեզ ճանաչեցի, ձեզ տեսել եմ։ Որտեղ, Ազիզ ջան։ Տելևիզորով 02-ով են ցույց տվել։ Դուք ավազակախումբ եք, չէ՞։ Մրքանուշի գարլախներն եք։ Դուք մարդկանց արվանգում եք, հետո բարեկամներից փող եք պահանջում։
Բա, էլ ուրիշ բան չասեցիր մեր մասին։ Չէ։ Երևի ամաչում են։ Էդ ինչ տելևիզրով ասելու բանա որ։ Ես այդ ձեզ կասեմ, ուրեմ բացի էդ ամեն ինչից, մենք հատուկ ակցիա ունենք։ Բոլոր էդ բռնված մարդկանց միջև բարեկամներին հանձնելը։ Ես անպայման մի հատ բռնավար եմ։ Հիմա ձեզ էլ անպայման պետք է բռնավարեմ։ Կսկսենք քեզանից, Ազիզ ջան։ Կվերջացնենք քեզանով, հոպար, Ազիզ ջան։ Աննդի չէ, Ազիզ ջան։ Վիոլետա։ Լելալա։ Հետ լավ չի։ Մորս անունն էլ Վիոլետա։ Ձերս չի գնա քեզ բռնաբարեմ։ Բախտդ վերեց, որ անդ Վիոլետա է։ Դու հիստ պրծար, Ազիզ ջան, քեզ չեմ բռնաբարի։ Հոպար։ Լելալա։ Լելալա։ Աչկիս ես որ գնա քեզ եմ բռնաբարելու։ Լելալա։ Աննդ ինչ է, Հոպար ջան։ Տղա ջան, ապշետը պասպորտով անունը Սարշակա, բայց չգիտեմ խի ինձ բոլորը Վիոլետա են ասում։ Դորը, ян на губах твоих читаю дорже, ах, жаль, любовь, она как банный лист.